Միանշանակ տեսնում եմ առաջնահերթ այն խնդիրը, որ դատավորին ինքնաբացարկ հայտնելու հարցը մնում է բաց, որովհետև այն պարագայում, երբ որ կալանավորը, մեղադրյալը չի տեսնում այն դատավորին, որին ուղղակիորեն ասում ենք անուն ազգանունով, չի պատկերացնում ում մասին է խոսքը, դա խնդիր է լինում հետագայում ինքնաբացարկների հարցով, որովհետև նմանատիպ դեպքեր շատ են եղել, տեսել է և ասել է, այ մենք իրար հետ տարիներ առաջ ինչ որ միտեղ հանդիպել ենք, դա մեկ։ Երկրորդը, ոնց ենք պատկերացնում, երբ որ դատարանում մեղադրյալը գտնվելով հանդերձ չենք կարողանում իրական օբյեկտիվ ներքին համոզմունք ձևավորել, փաստորեն մարդկանց դատապարտելու են առանց դեմքին նայելու։ Սա ուղղակիորեն կարծում եմ Եվրոպական կոնվենցիայի 6-րդ հոդվածի առաջի կետի դատարանի մատչելիության իրավունքի կոպտագույն խախտումն է։